Իսկ Ալեքսի հետ կապված ես իմ հարցերը կլուծեմ։ Ենես դրա այդ որ խոսում էի, ասաց որ ամուսնանում է։ Ու դու հավատում ես։ Ես Լևոն։ Պապ, ի՞նչ ես արել, ի՞նչ ես դու արել։ Գիտես ոնց, ուրախ եմ, եթե այդ ամուսնությունը երջանկություն կբերի ձեզ։ Այդ ոչ ոք չի կարող ասել։ Գորջան, մեր տղեկից մի հոգի վիրավոր է, փոխարինն օգապել։ Արի որ բարձրանանք դիրքերը։ Լավ, այս հիմա գալիս եմ։ Ուր եք գնում, դուք եք մարը։ Լևոնի հետևից։ Պետք չի, մնացեք տանը, ես կգնամ։ Որտեղ իմ ամուսինը, այնտեղ էլ ես։